Բարի երեկո։ Այսօրին մեր ներքին ու արտաքին քաղաքական, տնտեսական ու սոցիալական խնդիրներին զուգահեռ հայ-հասարակությունը ուշադիր հետևում է նաև Ուկրաինայում տեղի ունեցող զարգացումներին։ Ոմանք հետևում են պարզապես հետաքրքրությունից դրթված, ոմանք ինչ-ինչ հաշվարկներով ու կանխատեսումներով կամ հույսերով։ Իսկ իրավիճակը Ուկրաինայում իսկապես շարունակում է մնալ լարված, անընդհատ տեղի ունեցող իրադարձություններով եւ անընդհատ թարմացող տեղեկատվությամբ։ Սա երկրի հարցը ծրագիրն է, այսօր ես զրուցելու եմ ժառանգություն կուսակցության գլխավոր քարտուղար Պաս Սաֆարյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո ձեզ։ Սկսենք Ուկրաինայից, էլի չարչարկված շատ հնչող հարցա, ինչ է կատարվում, սա ուկրաինացիների պայքարն է իրենց ինքնորոշման համար, թե արևմուտք Ռուսաստան ազդեցության կռիվն է։ Ուզենք թե չուզենք, պիտի ընդունենք, որ Ուկրաինայում այս ամեն ինչը սկսվեց նրանից, այն բանից հետո, երբ նոյեմբերի 20-ին այդ երկրի կառավարությունը որոշում ընդունեց դադարեցնել Եվրոմիության հետ հարաբերությունները եւ չստորագրել արդեն իսկ նախաստորագրված ասոցիացիոն համաձայնագիրը, ինչը անկեղծ ասած 180 աստիճանով շրջադարձ էր, որովհետեւ ուկրաինական հասարակությունն էլ կարծում եմ հասկանում էր, որ ամիսներ առաջ Ուկրաինային պարտադրվել էր Եվրասիական տնտեսական հանձնաժողովի հետ ստորագրել փոխմբռնման մի հուշագիր, որտեղ հիմքեր դրվում Ուկրաինայի ռուսականացման, ну, այսպես իրականում ռուսականացման, բայց խորքային առումով եվրասիական տնտեսական միություն ներքաշելու։ Ավելին, օգոստոսին Ուկրաինայում հրապարակվել էր Ուկրաինան զավթելու մի ծրագիր, որը հայթայթվել էր ռուսական հատուկ ծառայություններից եւ որի անվանումն էր Ուկրաինան եվրասիական միության մեջ ներգրավելու ծրագիր։ Եվ կարծում եմ ուկրաինացիները, կարդալով իրենց մամուլում հրապարակված այդ փաստաթուղթը, հասկանում էին, որ եթե որևէ կերպ դեմ դուրս չգան այդ ամեն ինչին, ապա իրենք կարող են նաև կորցնել իրենց անկախությունը։ Եվ հետևաբար ինչու Եվրոպայի հետ, Եվրամիության հետ ասում եք ասոցիացիոն համաձայնագիր, այս դեպքում ասում եք ռուսաֆիկացում կամ ներգրավում եւ այլն։ Եվ ի՞նչ տարբերություն։ Որովհետեւ Ուկրաինայում էր, որ բարձացվեց հարցը երկլեզու դառնալու, այսինքն ռուսերենը ուկրաիներենի հետ հավասար լեզու հռչակելու։ Ուկրաինայում էր, որ անցած ամառվանից, եթե մենք ուշադրություն դարձնենք մի շարք օրենսդրական նախաձեռնությունների, որոնք մտել են խորհրդարան, ապա կտեսնենք, որ դրանք ուղակի ականներ էին Ուկրաինայի համար, որովհետև ենթադրում էին օրինակ Ղրիմում ավտոնոմիայի հետ կապված լուրջ փոփոխություններ, այսինքն բավականին լուրջ սպառնալիքներ ուկրաինական հասարակությունը ինքը ստացել էր, եւ ուկրաինական հասարակությունը ինքը պիտի դրա դեմ պայքարեր։ Եվ սկսվեց իհարկե Եվրոասոցիացիան համաձայնագրի ստորագրման կասեցման դեմ բողոքի գործողություններով, որոնք մեկ շաբաթ առաջ արդեն ելավելի սրացան, երբ այդ երկրի իշխանությունները ուղղակիորեն ընդունեցին այսպես կոչված չորեքշաբթի օրվա օրենքներ, որոնք լրջորեն սահմանափակում էին ուկրաինացիների ազատությունը, այսինքն ուկրաինացի ցանկացած ուկրաինացի, ովքեր գտնվում են Մայդանում, հրաշալի տեսնում է, որ մի կողմից վտանգ է ստացվել իր երկրի անկախության, ինքնիշխանության համար, իրեն թույլ չեն տալիս ընկերություն անել այն երկրների եւ այն միավորների հետ, ում հետ ինքը ցանկանում է ընկերություն անել, իսկ իրեն կարտադրում է հակառակ պարագայում թույլ չեն տալու այս կողմի հետ ընկերություն անել։ Ոչ, ոչ, որևէ մեկը եվրոպական կողմից միայն մեզ էր վերաբերվում, կամ կամ չէր վերաբերվում, որևէ մեկին չի արգելվել Ռուսաստանի հետ ունենալ խորացող հարաբերություններ, բայց բոլորին շատ ազնվորեն բացատրվել է եւ Ուկրաինային եւ Հայաստանին եւ Մոլդովային եւ Վրաստանին, որ դուք չեք կարող միաժամանակ լինել երկու մաքսային ռեժիմներում։ Այսինքն եթե ասում ենք սպառնալիք, պիտի հասկանանք սպառնալիքի միայն այս կողմի համար է անվանումը սպառնալիք։ Խնդիրը նա է, որ եվրոպական կողմը, տեսեք, նոյեմբերի 20-ից հետո ըստ էության այնքան կամ նույնիսկ այդքան ագրեսիվ քայլերի չգնաց, որքան ռուսական կողմը, որովհետև ամբողջ ամառվա ընթացքում, եթե դուք ուշադրություն դարձնեք, գառնանից մեկնարկել են ռուս-ուկրաինական ամենատարբեր պատերազմները, հացահատիկային պատերազմ, շոկոլադային պատերազմ, գազային պատերազմ, բնական ու սպասելի չէր։ Կներեք, Եվրոպան Ուկրաինային այդպես շանտաժ չի արել։ Եվրոպան soft power։ Դրա համար տարբերություն ինքը ուկրաինացին։ Այո, բայց ուկրաինացին ինքներ է զգում, որ Եվրոպան իր հետ այլ խաղի կանոններով է խաղում, Ռուսաստանը այլ խաղի կանոններով։ Նորից եմ գրտում օգոստոսին հրապարակված այդ
պլանը ռուսական հատուկ ծառայությունների մի անգամային բավարարել ուկրաինական հասարակության բողոքը համար ուժի օրենքներով է խաղում, թե կոշտ ուժի օրենքներով վերջնանպատակը երկուսին էլ մեկը նույնը չէ, այսինքն եվրամիությունը ցանկանում է ներգրավել իր տարածք, հա, Ռուսաստանը իր տարածք։ Այո, ճիշտ է, չեմ ասելու թե եվրամիությունը նկարտումներ չունի արևելյան գործընկերության տարածքում կամ Ուկրաինայի հետ կապված, վերջին հաշվով 45 միլիոնանոց շուկա է, բայց ներեցեք, եթե անգամ այդ շուկայի համար պայքար է գնում, ապա այն պետք է ընթանա քաղաքակիրթ մեթոդներով, այսինքն միջազգային խաղի կանոնների շրջանակներում։ Եվրամիությունը հաստատ ուկրաինական ապրանքների նկատմամբ ուրեմն էմբարգոներ, փականներ չի դրել։ Անգամ բանը հասավ նրան, որ տարեսկզբին փետրվարին Ռուսաստանը ստիպեց Բելարուսին, որպեսզի նրանք առանց հիմնավոր բացատրությունների, առանց բացատրություններ կայացնելու ուղղակի կանգնեցնեն սահմանին ուկրաինական ուրեմն ներգրավող ապրանքատեսակները, չէ՞, եթե մի երկիր, մի մեծ կարևոր նշանակություն ունեցող երկիր եւ շուկա դուրս է գալիս քո ազդեցության ոլորտից եւ քո շուկայական միացյալ տնտեսական տարածքից, բնականաբար պիտի սպասեն նաեւ այս կարգին։ Եվ հետեւաբար ես օրինակ չեմ կարող ուկրաինական պայքարող հասարակությանը մեղադրել, թե ինչու նա նախընտրում է soft power Եվրոպան, որը իրեն շանտաժներ չի անում, եւ ինչու է խուսափում մերձենալ մի երկրի հետ, որը շանտաժ է անում, կոմպրոմատներ է օգտագործում եւ այլն եւ այլն։ Ես ասում եմ, այսինքն ընդհանուր գալիս ենք այն հայտարարին, որ այն ինչ կատարում է Ուկրաինայում ոչ միայն եւ ոչ այնքան Ուկրաինայի ժողովրդի ինքնորոշման, հա, այսպես ասենք, պայքարն է, այլ նաեւ հինարտակին քաղաքականության գեոպոլիտիկ ասպեկտ, դա անհերքելի է։ Եվ այո, մի կողմից դա Եվրոմիության արևելյան գործընկերության քաղաքականության ձախողման խնդիրն է, եւ Եվրոմիությունը պիտի փրկի իր քաղաքականությունը։ Մյուս կողմից Եվրոմիության համար Ուկրաինան եւ նաեւ արևելյան գործընկերության երկրների տարածաշրջանը կամ նրա հիմնական պետությունները, հա, ունեն կարևոր նշանակություն, թե որպես շուկա, թե որպես հարևան երկիր սահմանակից պետություն, եւ մյուս կողմից այո, մենք ունենք այդ երկրի հասարակության խնդիրը ընկերության որոշելու, կողմնորոշվելու այդ կամ կամի միջև։ Եվ ուր են տանում զարգացումները, ինչ հնարավոր սցենարներ, այս կարող են նաբանություններ են լինում, ճարտարապետություններ, հնարավոր սցենարներ, հետևանքներ։ Ես կարծում եմ, որ ճգնաժամը դեռևս էլ ավելի խորանա։ Այսօր արդեն Ստեֆան Ֆյուլեն կարծեք թե Եվրոմիության հանձնակատար այցելում է Ուկրաինա։ Իհարկե կփորձի Եվրոմիությունը այս իրավիճակում փորձել, որովհետև քանի որ ըստ էության բողոքի արմատներից մեկը Եվրոասոցիացիան պայմանագրի կասեցումներ, կփորձեն իշխանությունների հետ բանակցել, արդյոք կա հնարավորություն այն շարունակելու։ Եվ երկրորդը, վերջին հաշվով նկատելի է, որ տեսեք, օրեր առաջ Յանուկովիչի եւ ընդդիմության երեք լիդերների միջև հանդիպման արդյունքում պայմանավորվածություն չձեռքբերվեց, անգամայն բանից հետո, երբ ըստ էության Յանուկովիչը առաջարկում էր կազմավորել կառավարությունը, որովհետև անվստահությունը այնքան մեծ է, որ ըստ էության Յանուկովիչի իշխանության գլխին մնալը միևնույն է անկանխատեսելիություն է ստեղծում, ինչպես որ այդ անկանխատեսելիությունը ստեղծվեց Եվրոասոցիացիան համաձայնագրի եւ մնացած այլ հարցերով, որովհետեւ խոստացան կատարել պահանջները, Յուլիա Տիմոշենկոին չազատեցին, խոստացան բարեփոխումներ կատարել չարեցին, խոստացան դատական իշխանության հետ կապված բարեփոխումներ արել դա էլ չարեցին, խոստացան ստորագրել Աստոցյան համաձայնագիրը, այսինքն անկանխատեսելի են իրենց համար եւ հետեւաբար չեն վստահում, դրա համար պահանջում են արտահերտ նախագահական ընտրություններ, բայց պիտի արձանագրել, որ չափազանց վտանգավոր գոտի է մտել Ուկրաինան իր զարգացումներով, ես իհարկե դեմ եմ այն գնահատականներ, թե Սիրիայի կնմանվի եւ այլ եւ այլն, բացարձակապես չեմ կիսում եւ այդպիսի զարգացումներ չեմ սպասում։ Եվ մասնատման վտանգ միշտ ունեցել է Ուկրաինան, չեմ բացառում, որ նաև այս պահին կարող է ունենալ, հատկապես Ղրիմի հետ կապված, մյուս արևելյան ռուսախոս հատվածներում ես նման բան չեմ սպասում, բայց Ղրիմը մի փոքր այլ պարագա է։ Եվ ես այնուամենայնիվ կարծում եմ, որ առաջիկա օրերին, այ օրինակ մի քանի օրից, նույն Մյունխենում ամտանգության խորհրդի կոնֆերանսներ լինելու, որտեղ աշխարհի ղեկավարներ են հավաքվելու, եւ որտեղ ըստ էության Ուկրաինայի հետ կապված կարող են արվել թե կարևոր հայտարարություններ, եւ թե նաեւ ընդունվել կարևոր
որոշումներ ու հայտարարություններ արվել։ Միգուցե պայմանավորվածություններ հետագա։ Եվ նաև վերջին հաշվով դա հարթակ է լինելու նաև թե Ռուսաստանի, թե Արևմուտքի, թե Եվրոմիության, այսպես ասեմ, դիրքորոշումների ճշգրտման եւ այլնի։ Բայց մի բան ակնհայտ է, որ Ուկրաինան այս տեմպերով ուղղակի կարող է դառնալ անվերահսկելի եւ անկառավարելի, եւ այնտեղից ոչ միայն իշխանության, ոչ միայն ընդդիմության, այլ նաեւ բոլորի միջազգային համայնության համար դժվար կլինի այդ անունը ստանալ։ Իսկ Հայաստանի հանրության ուշադրությունը ինչպիսին է, միջին, շատ բարձր։ Ես ձեզ մի բան ասեմ, ես չափազանց տխրում եմ, որ Հայաստանում բացակայում են ռազմավարական դեբատներ, ռազմավարական մտքի գեներացիան։ Ես ինքս այդքան էլ գոհ չեմ այն անդրադարձերից, որոնք կատարվում են, խոսքը չի վերաբերում լրատվական անդրադարձերին։ Հայաստանում չափազանց մակերեսային է մնում գնահատականները, դիպաշարերի քննարկումը, եւ այս կտրվածքով իհարկե կարող ենք մենախոսություններ լսել, բայց մտքերի բախում դիսկուսիաներ, դեբատներ, որպես այդպիսին չկան, առավել եւս շատ խորքային, ոչ թե ասենք շոու կամ ինչ որ բանի նկատի ունեմ, այլ ուղղակի շատ խորքային վերլուծություններ չկա։ Դիպաշարերը եւ ֆաբուլան իրադարձությունների Հայաստանի քաղաքացիների համար ինչու պիտի այդքան շատ մեծ է։ Ինչու, որովհետեւ Հայաստանը այս շղթայի մի օղակն էր, վերջին հաշվով առաջինը Հայաստանին շարքից հանեցին սեպտեմբեր 3-ի հայտարարությունով, երբ Սերժ Սարգսյանը Մոսկվայում հայտարարեց Մաքսային միության անդամ կցելու մասին, եւ որքան է Ռուսաստանը եւ նրա դեսպանը այսօր ներկայացնեն, թե Հայաստանը այնպիսի մի կատաղած արագությամբ է գնում դեպի Եվրասիական միություն, ես կարծում եմ Հայաստանում մարդ չկա, որ չհասկանա, որ դա պարտադրված որոշում է։ Եթե կառավարությունը կամ արտաքին գործերի փոխնախարարը ասում է, որ ճանապարհային քարտեզը չեն հրապարակել, որտեղ այն թարգմանված չի, սրանով արդեն ամեն ինչ ասված է։ Ես Արդյոք այլ իմաստ ուներ, թե այդ իրադարձությունները, դիպաշարը, ամբողջ իրադարձությունների մեզ համար ինչու պիտի հետարքիր լինի, այսինքն կախված ելքից, ասեմ, ինչ որ ազդեցություն, որովհետև Ուկրաին Մաքսային միությունը Ուկրաինայով դա ուրիշ բան է, ուրիշ մեծություն է, ուրիշ իրավիճակ է։ Այդ դեպքում այո, Հայաստանին այլ ճար չի մնում, որովհետև Ուկրաինայով նաև աշխարհագրորեն, տեսեք, բլոկադայի մեջ է հայտնվում ամբողջ տարածաշրջանը, այդ թվում եւ Վրաստանը, նույնիսկ Վրաստանը շատ լուրջ խնդիրներ կունենա։ Դե Ուկրաինան փրկել է, որոշակապես փրկել Մոլդովան, փրկել Վրաստանը։ Ես ճիշտ ասած չեմ ուզում, չեմ պատկանում այն մարդկանց շարքին, ով մտածում է, թե եթե Ուկրաինայում արևմուտքի աջակցությամբ կամ առանց արևմուտքի աջակցությամբ ուկրաինական ժողովրդին հաջողվի ուրեմն այս ամեն ինչը շրջել եւ դառնալ, ապա դա նույնը կկրկնվի Հայաստանում։ Ամենևին ոչ, բայց ես մի բանում վստահ եմ, Հայաստանի համար Ուկրաինայով Մաքսային միությունը այլ բան է, առանց Ուկրաինայի Մաքսային միությունը այլ բան է։ Եվ հետեւաբար Հայաստանը խուսանավումների դաշտ է ունենալու այն ամենայնիվ։ Հայաստանը ունենալու է նաև աշխարհագրական ինչ-որ մի կապ Վրաստանով, Ուկրաինայով, Եվրոմիության հետ։ Այսինքն մենք չենք կանգնում արտաքին քաղաքացիական մի վեկտորը իսպար կորցնելու վտանգի առջև։ Այսօր շատ քչերն են վերլուծում, թե ինչ է սպասվելու Հայաստանի 5 տարի, եթե օրինակ Հայաստանը գնա այսպես Մաքսային միության 2015 թվականից անդամակցի Եվրասիական տնտեսական տարածությանը։ Հասկանում եք, հայտնվել միակողմանի կախվածության դաշտում սա չափազանց վտանգավոր է։ Ես չեմ ասում այս երկու բևեռների արանքում խուսանավելը հեշտ է Հայաստանի համար, բայց հավատացեք, մի բևեռի ազդեցության տակ ընկնելը ոչ պակաս բարդ է լինելու։ Հա, հասկանալի է։ Հիմա շատ նաև այսպես զուգահեռներ են տանում այն, ինչ կատարվում է Ուկրաինայում, Մայդան եւ այլն, եւ Հայաստանում այն, ինչ կատարվեց անցավ գնաց։ Նմանություններն էին շատ, թե տարբերությունները։ Չէ, Հայաստանում շատ-շատ են տարբերությունները, չափազանց շատ են Հայաստանի տարբերությունները Ուկրաինայից, եւ Ուկրաինայի քաղաքական անցյալն էլ դա է ցույց տալիս։ Միայն այն, որ նա իր պատմության մեջ արդեն ունի նարնջագույն հեղափոխության նախադեպ եւ այլն, նրա Ուկրաինայի արտաքին միջազգային շրջակայքը այլ է։ Այդ շրջակայքում արտաքին խաղացողների ուժերի հաշվեկշիռը այլ է, Հայաստանի պարագայում այլ է։ Թույլ երկրների, փոքր երկրների, անցման մեջ գտնվող երկրներում միջազգային շրջակայքը չափազանց մեծ բան է որոշում։ Ես կասեի, նույնիսկ կանխորոշում է ամբողջ ժողովրդավարական անցման մոդելը, դրա հետևանքները եւ այլն։
Ուկրաինայի Ուկրաինան եւ իր ռեսուրսներով ավելի ինքնաբավ է, եւ իր մեծությամբ ավելի կարեւոր է, եւ իր աշխարհագրական դիրքով ավելի կարեւոր է Եվրոպայի ու Արևմուտքի համար, քան Հայաստանը։ Ուկրաինայի քաղաքական ուժերը, ուժերի զգալի մասը բացահայտ հայտարարում է, որ ինքը տեսնում է Ուկրաինայի համար եվրոպական հեռանկար, եւ այսօր ընդդիմության 2-3 խոշորագույն ուժերից 2-ը՝ Պատկևշինան եւ ուրեմն ուդարը Վիտալի Կլիչկոյի, երկուսն էլ թե հանդիսանում են Եվրոպայի ժողովրդական կուսակցության անդամ ուրեմն կուսակցություններ, եւ թե նաեւ հստակ հայտարարում են Ուկրաինայի եվրոպական հեռանկարի մասին։ Սեպտեմբերի 5-ին կամ 6-ին մենք ԵԺԿ-ում մենք ընդունեցինք, մեր երկրում ամեն ինչ ուրիշ է, դրա համար եմ ասում, մեր մոտ էլ իշխող կուսակցության երկու անդամները, երկու իշխող կուսակցություններ ԵԺԿ-ի անդամ են, Բրյուսելում խոստացել են Հայաստանը մերձեցնել Եվրոպային, բայց տանում են դեպի Կրեմլ։ Սա այլ խոսակցության նյութ է, բայց համենայն դեպս ես հիշում եմ սեպտեմբերի 5-ին թե 6-ին մենք ԵԺԿ-ում ընդունեցինք Կլիչկոյի ուդար խոսակցությանը, եւ նա մեր արչեւ ելույթ ունեցավ եւ հստակ հայտարարեց, որ իր տեսլական Ուկրաինայի համար դա եվրոպական Ուկրաինան է։ Եվ այս կտրվածքով իրավիճակը տարբեր է, իսկ մեր մոտ Հայաստանի քաղաքական ուժերի զգալի մասի համար եվրոպական ինտեգրացիան չեմ ասում կարեւոր չի։ Բոլոր քաղաքական ուժերը կարեւոր են, բայց դա չեն ասում, որ դա ամենակարևորն է, կամ համենայն դեպս եվրոպական ինտեգրացիայի համար վճռական ճակատամարտ չեն հայտարարում։ Լավ, խոսքի ընթացքում դուք շոշափեցիք նաև, այսինքն տվեցիք նաև Սիրիայի անունը, որ Սիրիայի հետ նմանություններ են, զուգահեռներ են տանում երկրները։ Ես օգտվեմ առիթից 1-2 միգուցե 3 հարցով անդրադառնանք նաև սիրիական հակամարտությանը, ինչ հեռանկարներ են սպասում։ Սիրիայում տեղի ունեցել բալանսի լուրջ փոփոխություն, եւ դա պայմանավորված էր ռուս-ամերիկյան համաձայնություններով, որոնք կայացան քիմիական զենքի ոչնչացման շուրջ, եւ կարծեք թե ազատ ուրեմն Ասադին կարտ բլանշ է տրված ըստ էության վերահսկելիության դաշտերի Սիրիան, եւ պատճառները շատ հասկանալի են, որովհետեւ անցած տարի սկզբին սիրիական ընդդիմության ներսում շատ մտահոգիչ դեպքեր արձանագրվեցին, խոսքը վերաբերում էր իսլամիստական ծայրահեղական խմբավորումների եւ ժողովրդամետ քաղաքական ուժերի, այսպես ասեմ, ալյանսին, որի արդյունքում իսլամիստները նույնիսկ ջիհադ հայտարարեցին ամբողջ Սիրիային, եւ որի արդյունքում ալ-Կաիդայի ստորաբաժանումները հայտնվեցին Սիրիայում, և սկսեցին ուղակի վանդալիզմի աներևակայելի ակտեր։ Եթե դուք նայեք այդ ահաբեկչական խմբավորումների կայքերում տեղադրված տեսանյութերը, որտեղ նրանք ցույց են տալիս ամբողջ հանրությանը, թե ինչ է սպասվում կեֆիրներին, գյավուրներին, անհավատներին, ապա պատկերը ամբողջական է դառնում, եւ նրանք բացահայտ հայտարարություններ էին անում անհավատներին վերացնելու, ուրեմն Սիրիայում խալիֆատ հաստատելու, շարիայի օրենքներ հիմնադրելու եւ այլնի մասին, ինչ չէր կարող անհանգստացնել թե Արևմուտքին, թե Միացյալ Նահանգներին։ Շատ լավ, անցած տարի, հատկապես տարեվերջին երկրորդ կեսին, շատացան հիշատակումները վարսկանների մասին, ընդ որում այդ թվում նաև վարսկանների թվում ադրբեջանցիների գոյության մասին։ Ես գիտեմ անդրադարձել եք, վերլուծությամբ հրապարակում եղել է, բայց կուզեմ մի փոքր բացենք ադրբեջանի մասնակցության, հավաքագրման նպատակների այդ մասնակցության, նաև մեր անելիքների այս պարագայում։ Ուրեմն Ադրբեջանից անցած տարեկեսին միջազգային ամենատարբեր զեկույցների ու գնահատականներում կռվում էր հունիսի դրությամբ, կռվում էին մոտ 6 տասնյակից ավել ադրբեջանցիներ։ Տարեվերջին արդեն խոսք է գնում մի քանի 100 ադրբեջանցների մասին, ըստ որում սեպտեմբերից բավականին հաջախակեացան, ու գառնանն էլ արտանագրեցին դեպքեր ադրբեջանցի մոջահեդների ոչնչացման, բայց սեպտեմբերից մինչև այժմ եւ նաեւ այս օրերին փաստացի բավականին զգալի թվով ադրբեջանցիներ արդեն տասնյակներով ոչնչացվել են։ Հետաքրքիրը նաեւ, որ բոլոր ադրբեջանցիները կռվում են Ալ-Կաիդայի ուրեմն ստորաբաժանումը հանդիսացող մուջահերին, ես հիմա անթերցեմ անունը, Ջեշ ալ-Մուհաջիրին վա անսար ջոկատում, որտեղ ըստ էության մեծ ստորաբաժանում գոյություն ունի Կովկասյան Էմիրատների Դոկաումարովի, եւ ըստ էության միջազգային զեկույցներում բազմաթիվ անգամներ շեշտվել է, որ Ադրբեջանը համարվում է ոչ միայն տրանզիտ երկիր,
որտեղով Հյուսային Կովկասից եւ Ռուսաստանից մահմեդական հավաքագրված հավաքագրվածներ տեղափոխում են Թուրքիայով դեպի Սիրիա, որտեղ ըստեղության անդիմության գործողությունների համակարգողի դեր ստանձնել էր Թուրքիան, եւ երբ դրա համար շատ հետաքրքիր պահ է, երբ անցած տարի Թուրքիան զգաց, որ արևմուտքը մի փոքր արդեն հետ է քաշվում այդ ցայրահեղական խմբավորումներից, իրեն ոչինչ չեր մնում, քան Ադրբեջանի հետ միասին սկսել վարձկաններ բերել։ Ադրբեջանին սա մի քանի առումով է պետք, եւ ես պիտի հնչեցնեմ այդ մտահոգությունը, որովհետեւ թվում է, թե Իլհամ Ալիևի վարչախումբը այս ամենի հետ կապ չունի, թվում է, թե ուրեմն սալաֆիտներին, ծայրահեղականներին նա նստացնում է, բայց այնուամենայնիվ Ադրբեջանին պետք են լինելու, չտա աստված, Ղարաբաղի պատերազմի շրջանում հավաքագրել եւ ներդնելով իր վարձկաններին այդ կազմակերպություններում, նա ունենալու է հասցեներ, փողը ունի, վճարելու խնդիր չի ունենալու եւ մեխանիզմ հավաքարկի ստացում։ Ինքը, այո, եւ փորձառություն է դա ադրբեջանցի վարձկանների համար, եւ նաեւ այլոց հավաքագրելու այլ ազգությունների, որովհետեւ այս մուջահիդինների այս ուրեմն ջոկատը ինքը շատ բազմազգ է, ինքը ստեղծվել է, հիմնադրվել է լիբիացիների կողմից, որոնք Կադաֆիի դեմ էին կռվել։ Հետագայում արդեն այստեղ բավականին շատ մեծ դերակատարություն ստացան Կովկասյան Էմիրատները, եւ այդ Էմիրատների կազմում ստեղծվել են տարբեր ամիրություններ։ Կա Ղրիմի ջամաատի ամիր, այսինքն Ղրիմից բերվող մուջահիդների, կա ադրբեջանական ջամաատի ամիր, որը ուրեմն ալ-ազերիներ եւ խփվեց սեպտեմբերի 13-ին խփվեց եւ 16-ին մահացավ, եւ կան այսպես Դաղստանի, Կաբարդինո-Բալկարիա եւ այլնի հետապած։ Հասկանալի է, մի խոսքով մենք լուրջ մտահոգվելու առիթ ունենք, եւ նաեւ մտահոգվելու առիթ ունենք այն առումով, որ հավաքագրումների ժամանակ, որոնք իրականացվում են շատ դեպքերում բաց ուղերձներով, վիդեո ուղերձներով, որոնք իդեպ Ադրբեջանում շատ լայնորեն քարոզվում են, եթե դուք հետևեք մահվան դեպքերը ինչպես են տալիս ադրբեջանական լրատվամիջոցներ, կտեսեք, տալիս են ամբողջ տեսահոլովակները, հղումները, որ սայթից օգտվում են, այսինքն բաց պետությունը անուղղակի ըստ որ դառնում է ԱՊԱ-ն, ըստ որ դառնում է ՀԿ-ին, եւ այլ եւ այլ բոլոր կայքերը միշտ պետական կայքերն են դառնում, այսինքն ցույց է տալիս, որ պետությունը ինքը անուղղակիորեն գովազդում է այդ հավաքագրումները եւ էֆեկտիվորեն լուսաբանում է նրանց գործունեությունը, հերոսներին պատկերում է, թե ինչպես նրանք շախիտ դառան, այսինքն և հերոսներ աստեղծում իր հասարակության համար, որի կարիք իրենք ունեն, եւ այն աստիճանային, որ ստիպված էին Բուդապեշտում քնած մարդուն կազմահարող ստահակին իրենք հերոս դարձեցին, Ադրբեջանը իր համար նաեւ հերոսներ է ստեղծում, իր հասարակության համար հերոսներ է ստեղծում, որ ինքը չունի, բացի այն, որ պարտված է, այլ նաեւ վերջին հաշվով հայոց ազատագրական պատմության փորձը չունի, այդքան հերոսներ չունի եւ սերունդին մեծացնելու կրթելու խնդիր ունի, եւ մյուս կողմից, ինչպես նշեցինք, չափազանց վտանգավոր է, որ նա նաեւ ըստեղության միջազգային ահաբեկչական ցանցից անուղղակիորեն ռեսուրսներ, մարդկային ռեսուրսներ, ըստ որում փորձառու ռեսուրսներ բերելու խողովակներ է ստանում։ Դրա համար ադրբեջանական կողմը դիմել է նաև մի վտանգավոր բանի, երբ անցած տարվա մայիսին Բոստոնյան մարաթոնի ժամանակ ցարայի եղբայրները իրականացեցին պայթեցում, ադրբեջանցիները փորձեցին հրապարակ նետել, թե նրանք հայկական ուրեմն ազդեցություն են հայկական տերրորի, երբ մայիսին սկսվեցին տարբեր ջամատների, Կովկասյան Էմիրատների տարբեր ջամատների ամիրների ուղերձները ուղված ուկրաինացիների, Ղրիմի թաթարներին ուղված, Կաբարդինո-Բալկարներին ուղված, Դաղստանցիներին ուղված, անգամ Վրաստանի չեչեններին, Թուրքիայի չեչեն, Թուրքիայի մուսուլմաններին եւ Ադրբեջանի մուսուլմաններին, այնտեղ շեշտվում էր, որ գիտեք, այստեղ մեր հետ հայերը են կռվում, այսինքն փորձ, իրենք հասկանում են, որ միջազգային մամուլում արդեն փաստագրվել է Ադրբեջանի մասնակցությունը, եւ փորձում են տպավորություն ստեղծել, թե հայերը, այո, հայերը նույնպես իջ չեն մնում։ Լավ, մեզ քիչ ժամանակ է մնում, անդրադառնանք արդեն սոցիալական ցանցերից ստացված հարցերին կամ իրական հարցեր վիրտուալ տերույթից։ Գարիկ Ավետիսյանը գրում է. «Ժառանգություն կուսակցության շատ անդամներ հիանում են Ուկրաինայում տիրող հեղափոխական վիճակից եւ ստատուսներ են գրում, թե այնտեղի ժողովուրդը ազատատենչ եւ պայքարում է իր իրավունքի համար»։ Հարց. Ինչն էր խանգարում Ռաֆի Հովանեսյանին աղոթելու փոխարեն նույն բաները այստեղ անել 2012-ին աղոթելու եւ նոն վարելու փոխարեն։ Գարիկին պատասխանեմ, որ հիանալ բառը մի փոքր տեղ ինչ է։ Ուղղակի կարելի ասել, եթե անգամ ինչ-որ բանով հիանալ, Ուկրաինայի իրադարձություններով ամենևին հիանալ չի կարելի, որտեղ բռնություն է, դրանցով հաստատ նորմալ մարդը չի ուրախանա, բայց հասարակության, ժողովրդի պայքարով միշտ էլ որքան այն արյունալի է լինում, բոլոր ժողովրդների պայքարը այն գեղեցիկ է, եւ հատկապես երբ տեսնում ես, որ մարդիկ սարելով
այս ծմրան ամիսներին -20, -17 աստիճան ցրտի պայմաններում նրանք կարող են ուղղակի հերոսաբար ամիսներով 2 ամիս ավել կանգնել, սա ներեցեք իսկապես այդ ժողովրդի այստեղ մասիններ թե ինչ ներքանգում ուրախ գիտեք Ուկրաինայում էլ են աղոթում, աղոթքը այդպես պետք չի դարձնել, չգիտեմ ես իմ ինչ, ամեն օր հոգեորականների ներկայությամբ իրենք աղոթում են Ուկրաինայում։ Ինչ վերաբերում է Ռաֆի Հովանեսյանի ուրեմն այսպես ասեմ գեներացրած շարժմանը, ապա այ ուկրաինական հասարակությունն ու մեր հասարակությունը տարբերում են նրանով, որ նրանք 2 ամիս կարող են կանգնել, իսկ այստեղ մեր մոտ լիդերի ցեղափոխություն սպասում են 5 րոպեում։ Ես 1-1 կտակ եմ անում, հայերը լավ ազգ են, շատ շուստ են, շատ խելոք են, բայց ասում են, գիտեք, մենք այս ժամ ժամանակ ունենք, եկել են ցեղափոխություն անենք, գնանք, այդ տպավորությունն է, եւ դրա համար մենք սպասել տևական պայքար եւ այս կարգի բաները մի փոքր մեր համար չեն, շատ հակեր ճավելի խնդրում եմ, հարցերը շատ են, ժամանակը սպառվում է։ Մարատ Դադունց, Կիևի ողջույն պարոն Սաֆարյան, Կիևի զարգացումները ընթանում են կարծես առանց որևէ դոմինանտ քաղաքական լիդերների։ Հայաստանում էլ անցած 2013 թվականի կառնան հավաքները սկզբում մեծ հույս էին ներշնչում քաղաքացիական հասարակության համախմբան առումով։ Կարող եք նշել 1 կամ 2 կոնկրետ հիմնավորում, որի պատճառով փոշիացավ այդ պայքարի ոգին։ Ուրեմն իրավացի Ուկրաինայում դոմինանտ հասարակական տրամադրություններն են, որոնցով անգամ զսպված են քաղաքական ուժերը եւ շատ դեպքերում պարտադրված են անել այն, ինչ թելադրում է իրենց Մայդանը։ Հայաստանում ինչու դա փոշիացավ, դրա պատճառները շատ են, ես նույնպես եմ կրկնում, Հայաստանի միջազգային շրջակայքը, Հայաստանի կարևորությունը աշխարհի համար, Հայաստանի անգամ իրադարձություններին անդրադարձ միջազգային լրատվամիջոցներում չափազանց տարբեր է, եւ հետեւաբար ընդհանրապես մի քանի խաղացողով երկրի ներսում ներեցեք ուղակի հեղափոխություն չի լինում։ Սերգեյ Անիսոնյան, պարոն Սաֆարյան, որն է տարբերությունը ցես ուկրաինացի եւ հայ ժողովուրդների միջեւ, որ ուկրաինացիները պայքարում են մինչեւ վերջ հույսը տնելով իրենց վրա, իսկ հայերը հիմնականում տանը նստած պահանջում են, որ որևէ մեկը նրանց փոխարեն հեղափոխություն անի։ Ճիշտ եք ասում, ես դա շատ ճիշտ գրի դիտարկում եմ, որովհետեւ այնտեղ իսկապես հասարակությունը իր մտածողությամբ մի փոքր տարբեր է։ Ես չեմ ուզում ասել ուկրաինացիները մեզանից լավն են, քավլիցի, շատ հարցերում մենք ուկրաինացիներից լավն ենք, խնդիրը այստեղ չի, որոշ առումներով նրանք կարող են լավը լինել, որոշ առումներով մենք, բայց պայքարի առումով տեսեք, մենք անդադ պատճառ ենք բերում Ղարաբաղի խնդիրը, այսպես լուրջ խնդիր է, չեմ ասում հիմնավոր պատճառներ չեն, Ղարաբաղյան խնդիրը ցանկացած քաղաքական գործի չի, այսպես ասեմ, ինքնացենզուրայի ընդդրդում, ոչ մի քաղաքական գործի չի ցանկանա հանրապետությունում ստեղծել 2 ամիս քաոս, որի ընթացքում Ադրբեջանը թեկուզ 1 post վերցնի եւ ինքը իր սերունդներով հավերժ անիցիալ հիշվի պատմության մեջ։ Հասկանում եք, քաղաքական գործիչների համար էլ կա այս ինքնազսպումը, տարբերություններից մեկը սա է, բայց տեսեք Ուկրաինան, մենք նույնիսկ զարմանում ենք, ասում ենք, ոնց չեմ վախենում բավորխերի մը կորցնեմ, բավորը կիսվեն, չեմ վախենում, որովհետև գիտեմ, որ պայքարող մարդ են վերցնում ամեն ինչ։ Լավ, մենք 3 րոպե ունենք եւ գոնե 3 հարցի հարցնենք անդրադառնալ Գայանե Գևորգյան, ասեք, ինչու մարդկանց հավատը կորցրեցին Լևոն Տեր-Պետրոսյանի նման։ Ես ճիշտ ասած երբեք գիտեք առաջնորդի համար չափազանց բարդ է, այսպես մենք կողքից, անգամ ես լինելով Ռաֆի Հովանեսյանի կուսակցական զինակից եւ այլն, անգամ իմ համար այդ բերը տեսանելի չէր, բայց ես հիշում եմ այն լրջագույն ճնշումը, որ նա ազգում էր իր ուսերի վրա, եւ հետեւաբար նաեւ այն միայնությունը, որը նա ուներ այդ շրջանում, վերջին հաշվով չմոռանանք, որ քաղաքական, ոչ միայն քաղաքական, այլ նաև քաղաքացիական, համակաղաքացիական, այսպես շատ տպավորիչ աջակցության մասին չեն կարող խոսել։ Հասկանում եք, եթե մենք այսօր խոսում ենք, որ Կիևի Մայդանում ամեն օր հավաքվում է 100 հազարին մոտ մարդ, 60-70 հազար մարդ, Երևանում դա, չգիտեմ, Կիևն ու Երևանը բոլոր դեպքերում լավ, Արմեն Գրիգորյան, քանակիական է։ Արմեն Գրիգորյան, բարև ձեզ, պարոն Սաֆարյան, որտեղ է Ռաֆի Հովանեսյանը, ինչով է պայմանավորված նրա пассивությունը եւ ինչ է կարծում, նա հանդես կգա կուտակային կենսաթոշակի պարտադիր բաղադրիչի եւ թխրաշակ գազի համաձայնագրի դեմ, եթե այո, ապա երբ, եթե ոչ, ապա ինչու։ Ես կարծում եմ Ռաֆի Հովանեսյանը, ինչպես արդեն հայտարարել է փետրվարի սկզբին, ըստեղության հանրության արչև կներկայացնի հանրությանը այս ընթացքում հուզած բոլոր հարցերի պատասխանները, այդ թվում եւ նշված խնդիրները։ Իդեպ
Ասեմ ձեզ, որ ժառանգություն կուսակցությունը քաղաքական հայտարարությունների մակարդակով արդեն անդրադարձել է դրանց։ Վերջին ամսի 25-ին էլ 4 խորհրդանական քաղաքական խմբակցությունները համատեղ հայտարարություն արեցին, եւ ժառանգությունը մյուս 3 քաղաքական ուժերի հետ միասին, քաղաքացիական նախաձեռնության հետ միասին տանում է այդ խնդիրը առաջ։ Եվ իսկ մնացած բոլոր բողոքի ակցիաներին ժառանգության պակաս չի եղել։ Վահե Մակարյան, պարոն Սաֆարյան, այսօր արդեն կես կատակ, կես լուրջ հայտարարվում է անվատողերի հավաքի մասին։ Իհարկե Հայաստանում ավտոսիրողներ շատ են, ավտոմեքենաների թիվ նորեցօր աճում է եւ անվատողի պակաս դժվար է զգացվի։ Բայց եթե նույնիսկ իսկապես այդ հավաքն իրականանա, ինչ է կարծում, արդյոք անվատողերի թիվը չի գերազանցի հավաքված ժողովրդի թվին։ Վահե Մակարյան, լրագրող։ Հավանաբար կազմակերպիչները այդ ակցիայի իրենք ավելի լավ կպատասխանեն այս հարցին, բայց կարծում եմ Ուկրաինայում օգտագործված տեխնոլոգիաները իդեպ շատ ուշագրավ են, որովհետև ես հիշում եմ ավարտում ենք մենք արդեն, երբ փորձում էինք անձնական հապարակում այսպես non-stop հանավակներ անցկացնելու ստիկանությունը արգելում էր որևէ բան այրել, բայց ուկրաինական հասարակությունը ինքը ցույց տվեց, որ իր համար չկան արգելքներ, եւ այս կտրվածքով Ուկրաինայում անվադողերի միջոցով հասարակության տակացնելը, ժողովրդին տակացնելը, այդ մարտաֆիլմի դե ուրեմն այդպես ասեմ էֆեկտներ ստանալը միգուցե վարակիչ է նաեւ հայ հասարակության համար, եւ իդեպ ասեմ ձեզ, նախաձեռնությունը, որ ստեղծվել է Facebook-ում, 3 բազմաթիվ գրառումներ հանդիպեցի ես դրանում, եւ տեսա, որ դրա նկատմամբ հետաքրքրությունը մեծ է։ Լավ, սպառվեց մեր ժամանակը, մենք չհասցրեցինք ընդամենը մեկ թեմայի մասին խոսել, շատ կարճ, հա, ԵԽԽՎ-ում սկսվել է ծմերային նստաշրջանը եւ սպասվում էր, որ Զարյու Փոստանջանը պիտի մասնակցի, նաեւ ինչ որ նախնական պայմանավորված ես տեղյակ չեմ իր չմասնակցելու պատճառների մասին, այո։ Մեր պատվիրակության կազմը հաստատվել է, այնպես որ խնդիրը կարելի է համապատասխանված։ Շնորհակալ եմ։ Զրույցի համար այսքանը, սա երկրի հարցի ծրագիրն էր, ես զրուցում էի ժառանգության կուսակցության գլխավոր քարտուղար Սյոպա Սաֆարյանի հետ։ Լավ մնացեք։ We'll be right back.